ճկուն շարժումներից սահուն անցում դեպի զգաստ։ Ինչպես կարգն է ու ինչպես վարչապետն է սիրում։ Մեկ տարի առաջվա ոստիկանը մերն է կարգախոսն, այսօր փոխարինվեց ոստիկանը պետության անվտանգության գրավականը խոսքով։ Մեկ տարի առաջ բարիկադի հակառակ կողմում գտնվող վարչապետն այսօր խոսում է ոստիկանության պետականաստեղծ նշանակության մասին։ Ընդհանրապես հասկանալի է, որ ոստիկանությունը իրավապահ մարմին է, ուժային մարմին է և աշխարհի ամենաժողովրդավարական երկրներում նույնիսկ երբեմն ցավոք սրտի ոստիկանությունը ստիպված է լինում դիմել ինչ-ինչ ուժային գործողությունների, բայց կարևոր է ընդգծել, որ ոստիկանության գործողությունները չպետք է առաջացնեն ատելություն և ոստիկանության գործողությունները չպետք է լինեն ատելության դրսևորում, և ես կարծում եմ, որ Փաշինյանն անձամբ պարգևատրեց ծառայության ժամանակ աչքի ընկած ոստիկաններին, հարգանքի ու մեծարանքի պակասել չկար։ Ոստիկաններն էլ պարգևատրման մոտենալիս ցուցաբերում էին գերդոզավորված հարգանք, փակ տարածությունում Փաշինյանին մոտենում էին շարային քայլով։ Հայաստանի անդատության հարում վարչապետ ոստիկանության Մայոր Վադիրյան ներկայացրել է պարգևատրման։ Պարզվեց, միայն վարչապետը չէր անակնկալներ պատրաստել լավ ծառայությամբ աչքի ընկած ոստիկաններին, նրանց պարգևատրեցին գրեթե բոլոր ուժային կառույցները՝ արտարադատության նախարարն ու ազգային ժողովի նախագահը։ Նվերներից մեկի կոմպլեկտի մեջ մտնում էին նաև գրքեր թեթև ընթերցանության համար։ Ոստիկանապետ Վալերի Օսիպյանը շեշտեց, ոստիկանությունում պարգևավճարներ են ստանում միայն հանցագործություններ բացահայտած ու այլ սխրանքներով աչքի ընկած ոստիկանները, ոչ թե բոլորը։ Հետո սխրագործ ոստիկաններին Օսիպյանը հանձնեց դատարկ ծրարները։ Գումարը կնստի հաշվի համարին, դատարկ ծրարն ու գումարի հայտարարած չափը առողակարգի ու թափանցիկության համարին։ Առողջությունից հետո նորից զգաստ, դրոշների հետևից դուրս եկավ վարչապետն ու 101-ամյա կառույցը իր 101-ամյա ավանդույթներով ու գործելավոճով անցավ գործի։ Ավանասյան Արման Թովմասյան, Այլուր։